Չանտեսենք Սուրբ Հոգին։ Մեր ամբողջ ուշադրությունը Հիսուսի վրա կենտրոնացնելը լավ է, բայց ատիկա պետք չէ պատճառ դառնա, որ անտեսենք Սուրբ Հոգին, որովհետև ճիշտ է, որ մեր մեղքերը սրբողը Հիսուսն է, բայց մեզ սուրբ դարձնողը Սուրբ Հոգին է, մեր սիրտը մաքրողը Հիսուսն է, բայց մեր սիրտը այլակերպողը Սուրբ Հոգին է, մեզ ոտքի հանողը Հիսուսն է, բայց մեզի քալել սովորեցնողը Սուրբ Հոգին է։